Այն աշխատող քաղաքացիները, որոնք չեն պատվաստվել կամ չեն ցանկանում պատվաստվել, վաղվանից սկսած յուրաքանչյուր 14 օրը մեկ, գործատուին պետք է ներկայացնեն ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքը հաստատող առավելագույնը 72 ժամ վաղեմության սերտիֆիկատ։ Այս պահին գործող աշխատանքային օրենսգիրքը թույլ չի տալիս գործատուին աշխատանքից ազատել ՊՇՌ թեստ և պատվաստում չցանկացող քաղաքացիներին, սակայն առաջարկվում են հետևյալ փոփոխությունները. Եթե աշխատողը չցանկանա ներկայացնել պատվաստման փաստը կամ թեստավորման բացասական արդյունքը, ապա գործատուն իրավունք կունենա քաղաքացուն արգելել աշխատանքի անցնել։ Գործատուն իրավունք է ստանում չվճարել այդ ժամանակահատվածի համար աշխատավարձ։ Եվ այդպես ընդմեջ նույն այդ պատճառով 30 օր չներկանալու պարագայում գործատուն իրավունք է ստանում լուծել պայմանագիրը։ Փոխնախարարը նշում է, այդ դեպքում բացակա ժամանակահատվածը չի կուտակվելու որպես արձակուրդ և չի համարվելու ստաժ։ Արդարադատության նախարարության ներկայացուցիչ Տիգրան Դադունցը մեջբերեց թեմայի վերաբերյալ միջազգային փորձը, որն իր արդյունքն է տվել։ Վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգներում ցնախագա Ջո Բայդենի կողմից ընդունված իրավական ակտով սահմանվեց հենց ֆեդերալ ծառայողների համար նման սահմանափակումների նախատեսումը, գրեթե նույնանման, ինչպես նախատեսվում է կիրառել նաև մեզ մոտ։ Կորոնավիրուսից բուժված անձը մինչև 90 օր ազատված է ՊՇՌ թեստի պատասխանը կամ պատվաստման սերտիֆիկատը գործատուին ներկայացնելու պարտադիր պահանջից։ Իսկ այն խոսակցությունները, թե հնարավոր է 14 օրվա թեստ անձնելու պահանջը փոփոխվի դառնալով շաբաթը 1, առողջապահության նախարարության փորձագետը նշեց, այս պահին նման քննարկումներ չկան։ Քանի որ նոր է մտել կարգավորումը ուժի մեջ, այսինքն վաղվանից է մտնում, իրավիճակից ելնելով արդեն երևի թե կնախաձեռնենք քննարկումներ իրականացնել, այս պայծրությամբ որևէ փոփոխություն չկա։ Ռոմելա Աբովյանը չի բացառում, որ պահանջները խստացվեն, չնայած դեռ ուսումնասիրում են միջազգային փորձը։ Օրինակ, առանց կանաչ անձնագիր Եվրոպական Միության մի շարք երկրներում չի թույլատրվում ժամանցի վայրեր այցելել։ Նման սահմանափակումներ կան նաև Ռուսաստանի Դաշնության մի քանի քաղաքներում։ Այդ տարբերակն էլ է քննարկվում, երբ որ կլինի հստակ որոշում, միանշանակ արդեն կտեղեկացնենք։ Հայաստանում կորոնավիրուսային իրավիճակը հասնում է պիկին, դա նշանակում է, որ մենք մոտենում ենք այլ կերպ ասած վարվող կարմիր գոտուն։ Առողջապահության նախարարության փորձագետը ընդգծում է, ունենք դեպքերի 50% աճ, վարակի վերարտադրողականության ցուցանիշը 1-ից բարձր է։ Եթե նախորդ կորոնաշտամով վարակված քաղաքացին կարող էր վարակել 1-2 հոգու, ապա դելտա շտամով վարակվածը մինչև 6 քաղաքացու։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։